Մաթեմատիկա առաջին դասարան դաս 44 լիտր Բարձություն 1 Անոթների վրա արված բաժանումները ցույց են տալիս, որ առաջին անոթում կա 1 լիտր ջուր, իսկ երկրորդում 2 լիտր ջուր։ Հաշվիր, թե քանի լիտր ջուր կա երկու անոթերում միասին։ Լիտրը կարճ գրվում է լ։ Լուծումը կլինի այսպեսին՝ 1 + 2։ Բարձություն 2 Հաշվիր մենք տեսնում ենք, որ թվերի կողքը ունենք ճապման միավորներ։ Քանի որ երկու կողմերում ճապման միավորներնույնն են, նշանակում է, գումարելու ենք կամ հանելու ենք կոնկրետ թվերը, ապա ստացված պատասխանի կողքը գրելու ենք ճապման միավորը։ Օրինակ, 5 լիտրին գումարած 8 լիտրը հավասար է 13 լիտր։ 15 լիտրից հանած 5 լիտրը հավասար է 10 լիտր։ 15 լիտրին գումարած 5 լիտրը հավասար է 20 լիտր։ Նույն ձևով կիլոգրամի եւ սանտիմետրի ու դեցիմետրի դեպքում է։ Օրինակ 5 կիլոգրամին գումարելու ենք 9 կիլոգրամ եւ ստանալու ենք 14 կիլոգրամ։ 6 սանտիմետրին գումարելու ենք 7 սանտիմետր եւ ստանալու ենք 13 սանտիմետր։ Միոս գործողությունները կկատարեք ինքնուրույն։ Բարձություն 3։ Փորձիր megenabanel գծապատկերը եւ լուծել խնդիրը։ Դույլում կա 8 լիտր ջուր։ Մայրիկ այդ ջրից 5 լիտր օգտագործեց։ Քանի լիտր ջուր մնաց դույլում։ Գծապատկերը մեզ ցույց է տալիս ընդհանուր քանակը 8 լիտրը, ապա դեղինով նշված հատվածը ցույց է տալիս մայրիկի օգտագործած քանակը, իսկ կապույտ հատվածը մենք պետք է գտնենք ինքնուրույն, թե քանի լիտր ջուր մնաց դույլում։ Լուծումը կլինի այսպեսին՝ 8-ից հանած 5։ Պարզություն 4։ Ըստ գծապատկերի, Կազմիր խնդիր եւ լուծիր։ Մայրիկը օգտագործեց դույլի ջրից 7 լիտր։ Դույլում մնաց 5 լիտր ջուր։ Որքան ջուր կար մինչեւ մայրիկի օգտագործելը։ Լուծումը կլինի այսպեսին. 7 + 5 = 12։ Բարձյուն 5։ Վերականգնիր հավասարությունը։ 3 + 2 = 5-ը հավասար է 4 + 1-ի, քանի որ երկու հավասարությունների պատասխանը ստանում ենք 5։ 6-ի ցանած 2-ը հավասար է 5-ի ցանած 1-ի, քանի որ երկու հավասարությունների պատասխանները ստանում ենք 4։ 5-ին գումարած 1-ը հավասար է 8-ի ցանած 2-ի, 9-ի ցանած 1-ը հավասար է 5-ին գումարած 3-ի։ Վարժություն 6։ Շարունակելով 1-ը դմյուսին տրված թվերը մեծացրեք 5-ով։ 1-ին գումարած 5, 3-ին գումարած 5, 5-ին գումարած 5, 8-ին գումարած 5, 9-ին գումարած 5, 10-ին գումարած 10, 5, 12-ին գումարած 5, 14-ին գումարած 5, 15-ին գումարած 5։ 15. Այժմ ասա 1-ից 20 այն թվերը, որոնք չկան տրված թվերի շարքում։ 2, 4, 6, 7, 11, 13 16 17 18 19 20 վարժություն 7 Աստղանիշը փոխարինի թվով այնպես, որ տանած ճշմարիտ գրություն։ 3-ը մեծ է 2-ից, 6-ը փոքր է 7-ից, 8-ը հավասար է 8-ին, 0-ն հավասար է 0-ին։ Վարժություն 8. Ասահայկի, Աշոտի ու Կարենի հակոստերի գույները։ Իմանալով, որ Հայկն ու Կարենը գնում են նույն ուղությամբ, եւ Հայկի հակոստը կապույտ չէ նշանակում է հայկը դեղին հագուստով տղան է քանի որ նրա հետ նույն ուղղությամբ գնում է կարենը նշանակում է կապույտ հագուստով տղան կարենն է իսկ կարմիր հագուստով տղան կլինի աշոտը տղաներից ով որ ուղղությամբ է գնում հայկն ու կարենը գնում են դեպի ձախ իսկ աշոտը գնում է դեպի աջ